վերջում դուք ո՞նց եք միջազգային կառույցներում բացատրելու Տիկին Սարգսյան, որ բողոքի խաղաղագործությանը մասնակցելու նախապես հայտարարելու, որ այսօր ես գնալու եմ քաղաքացիական դիրքորոշումս հայտնեմ տասնյակներով մարդիկ, առավոտ կշերանա, քաղմաստերից բերման են ենթարկվել, զենք զինամթերք անօրինական թմրանյութ, ասել եմ տղեք 6 ժամ պետք է մնա, կոնկրետ Էշմիածի օրինակ եմ ասում, ասել եմ 6 ժամ պետք է մնա քաղմասում, մինչև Նիկոլ Փաշինյանը Էշմիածին գնա։ Շատ լավ, պարոն Մանուկյան, դուք շատ ճիշտ ասացիք։ Ապա մենք իհարկե Վահե Ղազարյանն ուղղակի դեպի դուք էլ դիմեք պարոն Ղազարյանին, հիմա շատ լավ։ Հիմա դուք ասացիք աղետի ժամանակ Լոռու մարզի ոստիկանության ներկայությունը այստեղ, բայց we are a champion Գառնիկ Դանելյան եւ այլն։ Աղետի ժամանակ։ Ահա, բայց տրճիկ չէի տալիս ռեստորաններում։ Շատ լավ, չէի տալիս ռեստորաններում։ Ես ասացի, դուք Բալմանուկյանը ասաց, որ դուք կարող եք չպատասխանեք։